Չգիտեմ ինչպես եք դուք կարողանում դիմանալ այս գայթակղությանը ու չեք սկսում ստեղծել content։ Հենց նոր ստացել եմ փաթեթ L'Oréal Paris-ից։ Եթե դու էլ ես ուզում ստանալ նվերներ եւ համագործակցել բրենդերի հետ, ապա խորհուրդ եմ տալիս հենց այսօր բացել Instagram-ի creator կամ business էջ, բրենդավորել այն եւ սկսել շատ լուրջ վերաբերվել այս գործին։ Այս պահին մի քանի խորհրդով կիսվեմ, իսկ եթե կուզենաս շատ ավելի լրջացնել այս աշխատանքը, ապա կարող ես ինձ հետ կապվել անձնական նամակով։ Բոլորովին կարևոր չէ, որպեսզի դու լինես պրոֆեսիոնալ content creator, աշխատես պրոֆեսիոնալ կամերայով, իմանաս editing-ի լավագույն ծրագրերը։ Եթե ուզում ես սկսել բրենդերի հետ համագործակցել, ապա ուղղակի պետք է ունենաս ակտիվ Instagram։ Օրինակ, եթե make-up artist ես, կարող ես կիսվել before and after transformation-ներով, թե ինչպես ես դու անում make-up-ը։ Անպայման կիսվիր testimonial-ներով, հաճախորդների կարծիքներով։ Հաջորդ content pillar-ն էլ կարող է լինել քեզ դուր եկած պրոդուկտների մասին reel-երն ու կարուսել պոստերը։ Հենց այստեղ էլ հետո գալու են համագործակցությունները հանրահայտ բրենդերի հետ։ Կարևոր է շաբաթական 3-ից 4 անգամ Instagram-ում լինել ակտիվ, բայց եթե քեզ այս ամենը հետաքրքրում է, ապա խորհուրդ եմ տալիս հենց այսօր բացել Instagram-ի էջ ու կապ հաստատել ինձ հետ այն set up անելու համար։